Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armen Press լրատվական գործակալության մամուլի կենտրոնում, այսօր հյուրընկալել ենք ռուսկաբանության ազգային կենտրոնի օնկոուրոլոգիական բաժանմունքի բժիշկ, Երևանի պետական բժշկական համալսարանի ռուսկաբանության ամբիոնի դոցենտ Վիկտոր Բադեյանին։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Փետրվարի 4-ը քաղաքացիի դեմ պայքարի միջազգային օրն է, մենք այսօր օրը առիթ է եւս մեկ անգամ անդրադառնալու հիվանդությանը, տարածվածությանը Հայաստանում առկա իրավիճակին, ինչպես նաեւ կանխարգելիչ միջոցառումներին ու պետական ծրագրերին։ Խնդրեմ, պարոն Բադեյան, այսօր քաղաքացիի դեմ պայքարի միջազգային օրն է եւ ամեն տարի այսօրը մասնագետները հանդես են գալիս ուղերձներով, ընդգծելով օրվա խորհուրդը։ Որն է այս տարվա գլխավոր ուղերձը։ Նախ եւ առաջ պետք է ասեմ որոշ ստատիստիկ տվյալների մասին, որոնք բոլորիս հայտնի են, շատ բան տարիների ընթացքում չի փոխվել, չնայած բոլորիս հայտնի է, որ ռուսկային հիվանդացության աճի տենդենսը շարունակվում է։ Որոշակի ուղերձ միջազգային համաշխարհային առողջապահության կազմակերպությունը չի հղել ըստ նրանց վեբսայթի, ես վերջերս նայեցի, բայց կարող եմ ասել, որ մեզ հայտնի տվյալների համաձայն տարեկան մենք ունենում ենք ամբողջ աշխարհում մոտավորապես 25 միլիոն հիվանդ, որոնք ապրում են քաղցկեղով, 10-18 միլիոն տարեկան նոր դեպքերով են հայտ գալիս, մոտավորապես 6 միլիոն տարեկան մահանում են։ Մեր կենտրոնում, ռուսկաբանության ազգային կենտրոնում անցած տարվա տվյալներով մենք ունեցել ենք 15,000 բուժվող հիվանդներ, որոնց կատարվել է 6,000 վիրատական միջամտություններ։ Համեմատելով նախորդ տարիների հետ կարող եմ ասել, որ ունենք աճ հիվանդ դիմելության տեսակետից։ Կան իհարկե նպաստող պայմաններ, ինչու է դա տեղի ունեցել, որովհետև մի շարք ծրագրեր խթանել են հիվանդների դիմելության այսպես գործոնը, նրանք ավելի արագ են արձագանքում բժշկի ախտորոշմանը։ Ես հիշում եմ 3-4 տարի առաջ, երբ որ մարզերում հիվանդների էինք ընդունում ու ասում էինք պետք է բուժվել Երևանում, 30-ից երևի 3-4-ը, եթե ցուցված էր 30 հոգու վիրատական միջամտություն կամ քիմիոճառագայթային բուժում, 30 հոգուց 3-4-ը կարողանում էին դիմել օգնության, բուժօգնության, մնացածը մնում էին ձգձգելով այսպես բուժման ժամկետները։ Այսօր մենք տեսնում ենք, որ եթե նույն 3-4-5 տարի առաջ մեր զբաղվածությունը մահճակալային կազմ էր 550, հիմա ունենք 700-750-800-ի հասնում պարբերաբար, դա էլ է խոսում նրա մասին, որ բնակչությունը իրազեկված է, որ կարող է ստանալ որոշ դեպքերում անգամ անվճար բուժում, դա վերաբերում է վիրատական միջամտություններին, որոնք չարակ ուռուցքներով տառապող հիվանդների մոտ կատարվում են մեր կենտրոնում անվճար, ինչպես նաև ճառագայթային բուժումը նույնպես կատարվում է անվճար, իսկ ինչ վերաբերում է քիմիոթերապիային, դա առայժմ համավճարի կարգով է իրականացվում, բայց հույս կա, որ մոտ տարիների ընթացքում դա էլ կունենա արդեն նույն անվճար բուժման ձևաչափը։ Պարոն Բադյան, մի ճշտում, դիմելության աճը հիմնականում պայմանավորված է, որ մարդիկ իրազեկված են եւ դիմում են, թե հիվանդությունն է, հիվանդացության մակարդակն է ավելացել։ Ես ասեցի, որ տենդենսը կա, որ հիվանդացությունն էլ է աճում տարեց տարի, բայց աճի տեմպերը այնքան զգալի չեն, ինչքան մեր կենտրոն դիմելու տոկոսը հիվանդների, այսինքն կարող ենք ասել, որ առաջնահերթ է ոչ թե հիվանդացության տեմպերի աճը, այլ հիվանդների դիմելու հնարավորությունների ավելացումը, հա, դա վերաբերում առաջ հերթին են, որ նրան, որ
բուժումն է անվճար, հատկապես այն ինչ որ ես ասեցի արդեն, հա, վիրաբուժական եւ ճառագայթային, դա շատ մեծ գործոն է, որպեսզի հիվանդը չմտածի փոխհայթայտելու մասին, այլ մտածի ինչպես շուտ հասնի բուժում ստանալու համար, դա կարևոր էպես նշանակություն ունի, իհարկե դիմելությունը էպես խթանելու, բարձրացնելու համար։ Եվ կասենք քաղցկեղի որ տեսակներն են առավել տարածված, թե կանաց, թե տղամարդկանց շրջանում եւ տարիքային խմբերում, ասես երիտասարդացում նկատվում է։ Երիտասարդացում եղել է միշտ, հիմա չեմ կարող ասել, որ այս պահին մենք ունենք հիվանդության երիտասարդացում, այդ ցուցանիշը երկար տարիների ընթացքում պահպանվում է նույն մակարդակի վրա, իսկ հիմնական տարիքային խումբը չարակ ուռուցքներով հիվանդների կազմում է 50-60 տարեկան տարիքային խումբը, մի քիչ ավելի բարձր, կախված խիստ կախված լոկալիզացիայի հետ, ну ինչպես ամբողջ աշխարհում, իսկ Հայաստանին այդ առումով մենք ընդգրկում ենք այն երկրների խմբի մեջ, որոնք համարվում են զարգացած երկրներ, նույն ցուցանիշները տալիս են նաև մեր կանցեր ռեգիստրը, առաջնահերթ, ոնց որ միշտ երկար տարիներ շարունակ կարելի ասել դա թոքի քաղցկեղն զբաղեցնում առաջի տեղը, բավականին առաջ հետ թողած կոլորեկտալ քաղցկեղը, կրծքագեղձի քաղցկեղը, ստամոքսի քաղցկեղը, պրոստատի, շագրանկագեղձի քաղցկեղը, մոտապես նույն տվյալներ գրանցում են բոլոր զարգացած երկրները, կան որոշ բացառություններ, օրինակ Միացյալ Նահանգներում շագանակագեղձի քաղցկեղը ավելի բարձր հիվանդացություն է ապահովում, քան թոքի քաղցկեղը, Եգիպտոսի նման երկիր, օրինակ թե կանանց, թե տղամարդկանց մոտ միզապարկի քաղցկեղն է առաջի տեղը զբաղեցնում, այլ կախված է որոշ տեղային այսպիսի առանձնահատկություններից, ինչպիսին օրինակ նրանց մոտ արկա լեյշմանիոզը, որի ֆոնի վրա միզապարկի քաղցկեղը զարգանում։ Մեր երկրում կանաց մոտ շարունակում է առաջի տեղ զբաղեցնել հիվանդացության առումով կրծքագեղձի քաղցկեղը, և ծրագրերը ուղված են, որոնք ֆինանսավորվում են Եվրազական բանկի կողմից, մի շարք ծրագրեր պետական, որոնք բերում են նրան, որ օրինակ անցած տարի 770 կին ենթարկվել է սկրինինգային մամոգրաֆիայի, սկսել ենք մենք Լոռու մարզից, գործընթացը կշարունակվի Սյունիքում, մյուս ռեգիոններում մեր երկրի, ու այդ նշված թվից մոտապես 80 հիվանդի մոտ հայտնաբերվել է իրավիճակ, որը պահանջել է վիրահատական միջամտություն, և դա կատարվել է արդեն մեր կենտրոնում, այսինքն բավականին արդյունավետ ծրագրեր են, որոնք կշարունակվեն իրականացվել։ Եթե կարելի է մի ճշտում, տարբեր հիվանդությունների պարագայում սովորաբար բժիշկները ասում են, որ բարձի թողի ուշացած վիճակում են դիմում, դուք էլ նշեցիք, որ հիմա պայմաններն այնպիսին են, որ նկատվում է հասարակության շրջանում, որ հենց արձանագրվում է հիվանդությունը, դիմում է։ Միտում փոփոխություն նկատում եք քաղցկեղով հիվանդների շրջանում? Անկասկած, հա։ Այսինքն բարձի թողի վիճակում դիմողները շատ են փոքրացածվել։ Եթե համեմատեմ իմ բժշկական կարիերայի սկզբնական շրջանի հետ, երբ որ մենք յուրաքանչյուր օր տեսնում էինք բացարձակ բարձի թողի վիճակներ հիվանդների մոտ, հիմա նման բան վաղուց ես արդեն չեմ տեսնում, այսինքն սա խոսում է թե տեղերում կազմակերպված բուժօգնության բարձր մակարդակի, թե բնակչության իրազեկվածության մասին, որ անհրաժեշտ է դիմել վաղ շրջանում, իհարկե դա անկասկած այդպես է, որ հիվանդները ավելի շատ են դիմում վաղ փուլերում համեմատած տարիներ առաջվա փորձի հետ, բայց կուզեի, որ դա լիներ ավելի այսպես շարունակական ու հիվանդները ավելի շատ իրազեկված լինեն, որ վաղ փուլում դիմելը դա բուժման հիմնական այսպես հաջողության գործոնն է։
Այսինքն սկրինինգային ծրագրերը, թեկուզ են պետական սոցպաթեթի շրջանակում տարին մեկ անգամ պարտադիր հետազոտություն անցնելը և նմանատիպ ծրագրերը իրենց ազդեցությունը տարիների ընթացքում թողնում են։ Անկասկած, անկասկած։ Որպես մասնագետ պիտի խնդրեմ ձեր խոսք ուղեք այն քաղաքացիներին, որոնց մոտ ախտորոշվել է քաղցկեղը, շատ ժամանակ խուճապ է լինում, այսպես մտածում են արդեն վերջն է, ի վերջո քաղցկեղը հնարավոր է բուժել կամ կյանքի որակը բարելավել, ինչպիսի բժշկական ծառայությունների որակ ունենք մենք այսօր։ Գիտեք ոնց, մենք շատ լոկալիզացիաներ կան, օրինակ նորից եթե անդրադառնամ իմ կարիերայի սկզբին, կար լոկալիզացիաներ, որոնք համարվում էր բացարձակ ոչ պերսպեկտիվ բուժման տեսակետից, ընդամենը 30 տարի առաջ, եթե ես հիշում եմ, հիմա սեմինոման ամորձու չարակուրուց կամ լիմֆոգրանուլեմատոզը, որը ավշային հանգույցների չարակ հիվանդությունը, այն ժամանակ շատ մեծ հաջողություններ բուժման արդյունքում մենք կարող էինք չունենալ, բայց հիմա այդ երկու լոկալիզացիան բացարձակապես բուժվում են 100% դեպքերում, մարդիկ կինոճառագայթային բուժումից, վիրահատական բուժումից հետո համարվում են կլինիկորեն և կենսաբանորեն առողջ, ունենում են երեխաներ, ապահովում են իրենց սոցիալական ակտիվությունը, այնպես որ ընդամենը 2-3 տասնամյակ անց մենք տեսնում ենք, որ շատ կարևոր լոկալիզացիաներ ենթարկվում են բուժման, հույս ունենք, որ հաջորդ տարիների ընթացքում կունենանք նոր լոկալիզացիաներ, որոնց մասին նույնպես կարող ենք ասել, որ ունենք 100%-անոց էֆեկտ։ Դա չի նշանակում, որ մյուս լոկալիզացիաները, որոնք ես չթվարկեցի, ավելի պակաս արդյունավետ կարող են բուժվել ու բուժվում են հիմա, մենք շատ լոկալիզացիաներով ունենք, օրինակ կրծքագեղձը, մաշկը, երիկամները, ինչու՞ չէ, բոլոր լոկալիզացիաների մասին կարող ենք, թոքը կարող ենք ասել դեպքեր, երբ որ հիվանդը ապաքինվել է լիովին և կարող ենք ասել ունենք 100%-անոց արդյունք։ Ինչ վերաբերվում է բարձի թողի վիճակներին, այստեղ էլ շատ կարևոր նշանակություն ստանում հիվանդների ճիշտ սիմպտոմատիկ բուժման կազմակերպումը, որը տեղերում է կատարվում։ Պատկերացրեք, որ կան հիվանդներ, ովքեր, ես ինչի ասեցի հենց հանդիպման սկզբում, որ մոտավորապես 25 միլիոն մարդ ապրում են քաղցկեղով, դա այն մարդիկ են, ովքեր բուժվել են, ունեն հիվանդության կրկնություն, այն մարդիկ են, ովքեր դիմել են, բայց բուժումը արմատական չի համարվել, կատարվելա որևէ ամոքիչ միջամտություն։ Բոլոր հիվանդները գտնվում են սիմպտոմատիկ բուժման ներքո տեղամասային օնկոլոգի հսկողության տակ և ստանում են համապատասխան սիմպտոմատիկ բուժում, որի հիմնական նպատակն է ապահովել հիվանդի կյանքի որակը տարիների ընթացքում և հիվանդները կարող են ապրել։ Մենք ունենք հիվանդներ, ովքեր շագանակագեղձի քաղցկեղով ստանալով համապատասխան բուժում ապրում են 10-ից ավել տարի, աշխատում են նորմալ, իրենց զգում են, ոչ մի խնդիր չունեն, այսպես առողջության հետ տեսանելի հարկ է կապված, և նույնը կարող ենք ասել մի շարք այլ լոկալիզացիաների համար։ Ունենք տվյալներ այս պահին, թե Հայաստանում տարեկան քանի նոր դեպք է ավելանում, կամ ձեր կենտրոնի տվյալներով թեկուզ։ Եթե ես նշեցի, որ անցած տարի 15,000 հիվանդ է դիմել, 6,000 վիրահատվել են, ուրեմն մոտավորապես կարող ենք կրկնապատկել այդ թվերը, գուցե մի քիչ-քիչ, այդ թվերը մի քիչ այսպես ճշտման ենթակա են, որովհետև մի շարք հիվանդներ դուրս են մնում, չեն դիմում ու հայտնի չի վերջնական, թե ինչքան վերջնական թիվը ինչքան է։ Շատ լավ, դուք խոսեցիք պետական ծրագրերից, սկրինինգային ծրագրերից, այն հնարավորություններից, որ բուժառուների համար ստեղծված են, որպես ոլորտի մասնագետ, որ ուղություններով անելիք ունենք ըստ ձեզ։ Գիտեք, անելիքներ ունենք բոլոր ուղություններով և դա կատարվում է անընդհատ,
Օրինակ, կարող եմ մեր օրինակը բերել, ընդամենը երկու տարվա և ավել, 3-4 ավելի շուտ կարող եմ ասել, մի շարք այսպես բաժամունքների սարքավորումներ լովին վերականգնվել, նորացվել կամ արդիականացվել են, շարունակվում է այդ գործընթացը, բացվում է նոր բաժամունք, ամոքիչ բաժամունք, վերականգնվում են մի շարք բաժամունքներ, որոնք չեն հասցվել վերականգնվել, բացի դրանից բժիշկների վերապատրաստման առումով մեծ աշխատանք է կատարվում, ստեղծվել են պայմաններ, որպեսզի բաժանմունքի բոլոր բժիշկները ունենան հնարավորություն բուժկենտրոնի հաշվին վերապատրաստվել արտերկրներում, դա էլ բավականին մեծ այսպես կարևորություն է, որովհետև առանց իմանալու մյուս կլինիկաների աշխատանքի ձևաչափը մենք չենք կարող կատարելագործել մեր աշխատանքը տեղերում։ Դա էլ կնպաստի, որպեսզի հիվանդների բուժումը լինի ժամանակակից, արդյական և ոչ պակաս էֆեկտիվ, քան արտերկրներում։ Շնորհակալ եմ, պարոն Բադյան, մի երևույթի կցանկանայի անդրադառնանք, կարծում եմ դուք էլ նկատած կլինեք, որ երբ ուռուցքային հիվանդության ախտորոշում է լինում, շատերը մտածում են երկրից դուրս գալու մասին, ըստ ձեզ ո՞րն է խնդիրը, արդյոք մասնագետների հանդեպ վստահության պակաս կա, թե մեզ մոտ այլ խնդիր կա։ Շատ կարևոր հարց եք բարձրացնում, ես այդ թեմայով կարող եմ շատ երկար, այսպես իմ սեփական օրինակներով եւ այն խոսել, կփորձեմ այսպես ավելի ամփոփ գտնվել, երևի օր չի անցնում, որպեսզի 1-2 դեպքի չհանդիպենք, երբ որ հիվանդը, հիվանդատերերը խնդրում են ուղղություն տալ, որոշում կայացնել և այն և այն։ Հարցը պիտի դիտվի, տեսեք, ոնց որ մենք դնում ենք ցուցումներ և հակացուցումներ հիվանդությունը բուժելու առումով, նույնը պիտի լինի արտասահման մեկնելու, այսինքն պիտի չլինի այնպիսի երևույթ, երբ որ հիվանդի հարազատը կամ հիվանդը որոշի ես գնում եմ արտասահման, որովհետև ունեմ բարեկամ Գերմանիայում, Ֆրանսիայում, Ամերիկայում, նա կարող է ֆինանսավորել, ես կարող եմ բուժվել, այդ հարցը պիտի որոշի բուժող բժիշկը, տվյալ բուժ հաստատությունը, իմանալով թե հիվանդի վիճակը, նախ հիվանդը ի վիճակի է մեկնել, թե չէ, հաշվի առնելով նրա բժշկական իրավիճակը, հաշվի առնելով նրա հիվանդության փուլավորումը և այն և այն։ Շատ դեպքեր կան, ու մեծ թիվ են կազմում են հիվանդներ, ովքեր մեկնել են արտասահման և վերադարձել են առանց որևէ էֆեկտի բուժական։ Իհարկե կան դեպքեր, երբ որ հիվանդը շատ գոհ ու շնորհակալ է այն կենտրոնին, որտեղ նա արտերկրում բուժվել է, բայց դա չի նշանակում, որ եթե հիվանդը մնար ու բուժվեր մեր երկրում, նույն էֆեկտը չէր ստանա։ Կան դեպքեր նաև, որ իրոք հիվանդը ասում է, որ ես տարբեր տեղեր այստեղ փորձել եմ բուժվել, չի հաջողվել, մեկնել եմ արտերկիր և բուժումը կազմակերպվել է և այն, կարող են լինել նման դեպքեր ու կան, դեմ չեմ, բայց կարող եմ նաև ասել, որ դեպքերի մեծ մասը կազմում է այն դեպքերը, երբ որ ես չեմ կարող ասել, որ արտասահման մեկնելը բոլոր հիվանդների համար, ովքեր դա որոշել են, այսպես մեծ կարևորություն է ներկայացրել ու մենք չէինք կարող ապահովել նրա բուժումը մեր կենտրոնում կամ առհասարակ Հայաստանում։ Դրան շատ այսպես ինչու եմ ես վստահ ասում, որտև աշխատելով տարբեր կլինիկաներով, ես տեսել եմ համ թերություններ նրանց աշխատանքում, տեսել եմ շատ դեպքեր, երբ որ Գերմանիայում օրինակ Լեհաստանից, Ռուսաստանից, նույն Հայաստանից մեկնած և բուժում ստացող հիվաններին վիրահատել է ռեզիդենտը, որը պիտի այդ օրվա վիրահատությունը ինքը կատարի, որովհետև նա պիտի 4-5 նման վիրահատություն կատարի, որ ստանա սերտիֆիկատ, այդ օրը պիտի ինքը վիրահատի, իսկ
սկսնակ ռեզիդենտի վիրատաց հիվանդը ես չեմ կարծում, որ ավելի լավ բուժում կստանա, քան նույն Լեհաստանի կամ Մոսկվայի կամ Երևանի փորձված մասնագետի կողմից վիրատվող հիվանդը. Եթե վերցնենք ճառագայթային բուժման առումով, երբեմն ասում են Գերմանիա, մեկնենք ճառագայթային բուժման Մոսկվա եւ այն, բոլոր երկրները օգտագործում են ընդամենը մի 5-6 արտադրողների ճառագայթային տեխնիկա, ձեզ հայտնի Toshiba-ն, Siemens-ը, մի քանի ուրիշ անուններ ինքներդ կարող եք հիշել, որոնք գործում են համարյա բոլոր երկրներում, բոլոր բուժհաստատություններում, որոնք զբաղվում են ճառագայթային բուժումով, դոզավորումն էլ ունիվերսալ եղանակով հասցվում է բոլոր մասնագետներին եւ այլն, այսինքն մեկնել, ավելին ասեմ, Կատարում կամ Կուվեյտում կարող է լինի ավելի ժամանակակից Siemens-ի ապարատ, քան Գերմանիայում, որը արտադրում է այդ ապարատը։ Նույնը կարող եմ ասել քիմիոթերապիայի մասին, 50-60 հայտնի ձեզ ֆարմ ինդուստրիային, այսպես ծանոթ կենտրոններ, հա, ոնց որ ասենք Roche, Pfizer-ը, Bayer-ը, AstraZeneca-ն, Eli Lilly-ն, որոնք արտադրում են քիմիոպրեպարատներ ու ամբողջ աշխարհին մատակարարում են այդ քիմիոպրեպարատները, նույն սխեմաներն էլ հայտնի են հիմնական եվրոպական ու ամերիկյան ասոցիացիաների պրոտոկոլներից, բոլորը օգտագործում են նույն ուղեցույցները ու բուժում են մոտավորապես նույն սխեմաներով, նույն պրեպարատներով։ Հիմա ինչ կարիք կա մեկնել Ֆրանսիա, որ այդ նույն դեղը ստանալ Ֆրանսիայում։ Բայց եթե չեմ սխալվում, մեզ մոտ էլ կա այդ մշակույթը, որ բժիշկները կոնսուլում են, իրականացնում, կապ են հաստատում այլ երկրների գործընկերների հետ, այսինքն դա նույնպես կարող է իր դա էլ իր հերթին գործում է, այսպես կոչված tumor board-ը, որը մուլտիդիսցիպլինար հանձնաժողով է, որտեղ մասնակցում են ճառագայթային մասնագետը, քիմիոթերապևտը, վիրաբույժը, պաթոգիստոլոգը, դիագնոստը, ճառագայթային մասնագետը, ասեցի, որոնք կայացնում են որոշում բոլոր հիվանդների բուժման վերաբերյալ, այսինքն չկա մի բուժման սխեմա, որը ընդունվի առանց այդ tumor board-ի որոշման։ Նույնը կարող եմ ասել մի շարք մասնագետներ ստեղծելով կապեր արտասահմանի հետ, մի շարք բաժանմունքներ ստեղծելով կապեր արտասահմանյան երկրների հետ, դժվար դեպքերը անպայման խորհրդակցում են նրանց կոլեգաների հետ արտերկրներում եւ ստանում են բավականին, այսպես, հավաստի եզրակացություն, պատասխան։ Շնորհակալ եմ շատ, հանգամանալիս ներկայացրեցիք, եւ վերջում կխնդրեմ ձեր խորհուրդը այն անձանց, որոնց մոտ ախտորոշվել է ռուսկային հիվանդություն եւ որպես կանոն խոճապային տրամադրություններ են բժիշկների փնտրտուքների, այսպես անվերջ գործընթաց է, ինչ անել, ինչից սկսել։ Գիտեք, որ ոնց բժիշկները անկալոգիական պրակտիկայում ընդունված է երկրորդ, երրորդ կարծիք բժիշկների, բայց շատ կարեւոր է, որպեսզի հիվանդը դիմի առաջի հենց բժիշկին, օնկոլոգին, որը պատասխանատու կլինի նրա բուժման համար, արդեն նրա պարտականությունն է օգտագործելով ամեն ինչ, որպեսզի հիվանդի բուժումը դրվի ճիշտ ուղու վրա, ու մեր բնակչության մոտ պիտի ստեղծվի ճիշտ վերաբերմունք բժիշկների նկատմամբ, որպեսզի նրանք վստահեն բժիշկներին, դիմեն առանց հապաղելու, որպեսզի բուժումը լինի ավելի արդյունավետ։ Դրան կմիացնեի նաև մի քանի խորհուրդ ուղղակի պրոֆիլակտիկ առումով, անպայման հրաժարվել ծխախոտից, չարաշահելուց ալկոհոլային խմիչքներ, հետևել ապրելակերպին, քաշի կոնտրոլ եւ այն, որպեսզի առողջ վիճակը պահպանել մաքսիմալ երկար։ Եվ հնարավորության դեպքում, եթե կա այդ հնարավորությունն ու առիթը, հետազոտվել գոնե տարին մեկ անգամ, որպեսզի հա, պետությունն էլ ստեղծում է այդ պայմանները, որպեսզի տարին գոնե 1-2 անգամ հիվանդը դիմի դեկուս ամենա
այսպես հեշտ կատարվող, հա, ես չեմ ասում անպայման կատեդա կլինի MRT, բայց սոնոգրաֆիան կարծում եմ հասանելի է։ Հիվանդի բժշկի կողմից հիվանդին զննումը դա մեծ այսպես դժվարություն չի ներկայացնում, դա էլ կարելի է կազմակերպել պոլիկլինիկական ցանցում, ընտանեկան բժշկի կաբինետում, դա պարտադիր արդեն պիտի մտնի մեր այսպես սովորական ապրելակերպի մեջ։ Շնորհակալ եմ շատ, ավելացնելու շնորհակալություն, առողջություն մեր բոլոր հիվանդներին, շնորհակալություն կազմակերպելու համար, ձեր գործերին հաջողություն, շնորհակալություն, ավարտենք։